Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված միջոցառումների հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության ներկայացուցիչն այլ անձանց հետ ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով Շիրակի մարզի մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Ինչով քիչ այսօր փող ուզի չտվին։ Բարի լույս, մենք Հա, համն գելե բերանդոր դուժեն ես հավաքում։ Օրս արև, ես ինձ սպառելի բան չում, ինձ միլիոնը տեղում են դե։ Է, միլիոնը քեզի տվել են, ուզում ես որ ես երթամ ընտրեմ, դե բեր դու։ Բեր մոտը 100 000 փող դու մարդիկ բաժնում են։ Սամվել Կարապետյանը կոնկրետ փող է բաժնում։ Ես է քեզից մեմ ընձ քիզո այդ 100 000 դերից փող չբերեցի, давай, до свидания։ Ինձ կանչել են ես, սրա ախտուր ես հարցնում, ինձ կարա միլիոնը փող։ Դե աշխատի մա։ Մենք գնա կզանգենք։ Օրը անցավ, вообще, нам հենդոք աստրաբոտ։ Զանգեց ախպեր ու դրեց։ Դե ավտոկայան, սա լավ ախպեր է, սա երկու։ Դե դստանք ավտո։ Գցած տվավ սա ախպեր, ստեղն են ջամբը։ Գնա վիզի, շկամ բարեկամ ունի, սաղին կդե ջրյո։ Փող չկդում է քեզի։ Քո ով կուտա քեզի փողը, դու քեզի փող կուտան։ Ստեղեցին ես նախ ցեն չեմ տապում, չես ես մտածում եմ, դիվում է կանչը։ Դու սեցի որ ցեն չկնիշ չեմ տա։ Մա, առանց փողի, այսօր ով ես պայլամը սիսի։ Փող տվեք, որ մենք էլ շարժվենք, մենք էլ հարցեր ունենք, ձեզ էլ օգուտ տանք։ Ցին իր գունը նայեք, տեղ քսեք, կերտես կվերցնես։